Այսօր կանդրադառնանք Թուրքիայի ներքաղաքական, ինչպես նաև արտաքին քաղաքական միջպետական հարաբերությունների համատեքստում բավական կարևոր եւ հետաքրքիր մի խնդրի, ինչպիսին գյուլենական շարժումն է։ Որպեսզի հասկանանք ինչ հերենից ներկայացնում գյուլենական շարժումը եւ դա պրոյեկտենք վերջին տարիներին Թուրքիայում տեղի ունեցող գործընթացների վրա, պետք է հասկանալ գյուլենական շարժման զարգացման տրամաբանությունը, նրա փուլային փոխակերպումները եւ այն գործընթացները, որոնք ուղղակի հանգեցրեցին վերջին տարիներին Թուրքիայում տեղի ունեցած գործընթացներին։ Երկար ժամանակ կրոնական եւ գիտական քննարկումներում ամենակարևոր արդիական հարցերից մեկը դա իսլամի եւ լիբերալիզմի, իսլամի եւ ժողովրդավարության, իսլամի մոդեռնիզմի, պլյուրալիզմի միջև համատեղելիության խնդիրներ եւ այս դիսկուրսը։ Մի հատված այսպես գտնում էր, որ այո, իսլամը համատեղելի է մոդեռնիզացիայի հետ, համատեղելի է լիբերալիզմի հետ, ժողովրդավարության հետ, իսկ մի հատվածը գտնում էր, որ ոչ, դրանք ամեն ինչը հարվածում են իսլամի եւ ոտնահարում են իսլամական նորմերը։ Սա ֆունդամենտալիստների եւ ռեֆորմիստների միջև երկար ընթացող բանավեճը եւ երկար ընթացող պայքարն է։ Հիմա Թուրքիայի պարագայում, Թուրքիայի Հանրապետության հռչակումից հետո ամենակարևոր դիսկուրսը, որ ծավալվում էր, դա կրոնի եւ աշխարհիկության շուրջ էր, եւ դոմինանտը այս հատվածում պետական քեմալական այսպես դիսկուրսն էր, որը գտնում էր, որ նոր ազգային պետության կերտման, արդիականացման համար պետք է հասարակությունը լինի աշխարհիկ, իրականացվի կոշտ աշխարհի քաղաքականություն, դրանով ապահովելով Թուրքիայի եւ թուրքական հասարակության տեղն ու դերը քաղաքակիրթ արդի աշխարհում, եւ իսլամական կրոնական հատվածը գտնում էին, որ ոչ, մոդեռնիզմը, արդիականություն, արևմտականացումը, դրանք ոտնահարում են իսլամը եւ իսլամը պետք է փրկել այդ ազդեցություններից։ Սրանց որպես այլընտրանք, կարծես որպես երրորդ ուղի, հա, եկավ Սայիդ Նուրսի տեսությունը, Սայիդ Նուրսի ուսմունքը, որը ձևակերպեց, որ գիտելիքը, գիտությունը չի հակասում իսլամին, ուստի չափազանց կարևոր է կրթությունը։ Այսինքն, ուսյալ կրթություն ստացած մուսուլմանը ավելի լավ կարող է, այսպես աստվածային ճանաչողություն հասնել, ավելի լավ կարող է ճանաչել Ղուրանը, Սուրբ Գիրքը եւ այլն։ Եվ այս համատեքստում Սայիդ Նուրսին որպես կրոնական գործիչ փորձում էր պետության քեմալական, ռազմաբյուրոկրատական այդ համակարգի կոշտ պարտադրվող աշխարհի քաղաքականության, աշխարհիկությանը, պետության մատերիալիզմին եւ պոզիտիվիզմին որպես հակակշիռ գտնելու, իսլամը փրկելու, իսլամը վերածնելու ուղիներ։ Եվ նա գտնում էր, որ այո, հավատքն ու գիտությունը, հավատքն ու գիտելիքը անհամատեղելի չեն, սրանք համատեղելի են, ռացիոնալիզացիան կարող է տեղ ունենալ իսլամի հետ, կրոնի հետ, եւ կարեւոր է կրթությունը, աշխատասիրությունը, որ մարդը կրթությամբ կարող է ավելի լավ ճանաչել իսլամը։ Այլ կերպ ասած, Սայիդ Նուրսին իր ուսմունքով փորձում էր աշխարհի կրթությունը հեռու պահել անհավատությունից եւ կարելի ասել կրոնական իսլամական կրթությունը մոլեռանդությունից։ Իսկ ավելի պատկերավոր ասած, նրա խնդիրը հավատքի եւ գիտելիքի հաշտեցումն էր։ Այլ կերպ ասած, մեդրեսեների եւ մեկտեպների, այսինքն կրոնական եւ աշխարհիկ դպրոցների համատեղելիությունը եւ ոչ դրանց հակադրությունը։ Եվ ահա Ֆեթուլա Գյուլենը, տարված լինելով Սայիդ Նուրսի այս գաղափարներով, հյուրացնելով նրա գաղափարները, փորձեց իր արդեն սեփական բազան ստեղծել, իր սեփական, այսպես ասած, կրոնական համայնքը։ Բայց կարևոր է այստեղ պատասխանել մի քանի հարցերի, ինչպես Գյուլենը կարողացավ ձևավորել այդ կրոնական համայնքը եւ կրոնական համայնքը փուլային ինչպիսի տրանսֆորմացիոն ճանապարհ անցավ, ինչպիսի փոխակերպումներ ունեցավ, ինչպիսին էր գյուլենական համայնքի դերը պետության մեջ կամ պետություն գյուլենական համայնք, այսպես ասած, հարաբերությունը, եւ հետագայում ինչպես կարողացավ Գյուլենը հասնել չափազանց մեծ ազդեցության ոչ միայն թուրքական պետության ներսում, այլ նաեւ արտաքին աշխարհում տարբեր երկրներում։ Կրոնի հարցերով վարչության կողմից 50-ականների վերջին ստանալով հավաստագիր, նա որպես իմամ է նշանակվում Թուրքիայի արևմտյան քաղաքներից մեկում, սկսում իր կրոնական քարոզները, բայց նա, լինելով երիտասարդ, բավական ճկուն, դինամիկ կերպար, սկսում է
առավելապես մսկիտներից դուրս նաև իր քարոզչական գործունեությունը։ Սկսում են աշրջել սրճարաններով, հանդիպել, այսպես ասած, արհեստագործական շրջանակների հետ, տարբեր հատվածների երիտասարդության և սկսում տարածել, շրջելով տարբեր վայրերում, տարածել իր գաղափարները, իր այսպես մոտեցումները։ Եվ ահա արդեն այդ իր իմամական գործունեության շրջանում Գյուլենը կարողանում է ներգրավել իր շուրջը համախոհների և հատկապես երիտասարդների։ Եվ սա էր արդեն, որ աստիճանաբար կազմում էր այն սոցիալական հենարանը, որի հիման վրա աստիճանաբար ձևավորվում էր գյուլենական համայնքը։ Այս համատեքստում պետք է նշել, որ Գյուլենը չափազանց ճկուն, չափազանց դինամիկ գործիչ էր և կարողանում էր ցանկացած սոցիալ-քաղաքական իրավիճակում ավելի դյուրին ադապտացվել և կարողանալ իր հետագա կենսունակության համար ավելի նպաստավոր դիրքերից հանդես գալ։ 60-70-ական թվականներին արդեն նա տարբեր վայրերում կազմակերպում էր ամառային ճամբարներ, որին ներգրավում էին երիտասարդներ, ուսանողներ, և նրանց մատուցում էր իր մոտեցումները, իր քարոզներն էր իրականացնում, և արդեն սա մոբիլիզացիա էր որոշակիորեն ապահովում։ Այնուհետև սրան զուգահեռ տարբեր վայրերում սկսեցին ստեղծվել նրա կողմից լույսի տներ, այսպես ասած, որոնք ոչ ֆորմալ կրթության մեխանիզմներ էին, և ոչ ֆորմալ կրթության մեխանիզմը չափազանց կարևոր տեղ ունեցավ գյուլենական համայնքի տարածման և այսպես ամրապնդման գործում։ 70-ական թվականներին իր բուրըն այսպես քարոզչական գործունեության հետ միասին Գյուլենը նաև այսպես քաղաքական իրավիճակին ադապտացվելու առումով փորձեց իր կենսունակության ապահովման համար հնարավորություններ գտնել։ Սա մի կողմից ոչ ֆորմալ կրթության մեխանիզմների ստեղծումներ, լույսի տների, ամառային ճամբարներ և այլն, բայց մյուս կողմից նա իրեն փորձում էր հեռու պահել ուղղակի քաղաքական գործունեությունից կամ արդեն իսկ 70-ական թվականներին ի հայտ եկած քաղաքական իսլամից կամ ակտիվություն դրսևորող քաղաքական իսլամից, բայց միևնույն ժամանակ Գյուլենը, օրինակ 70-ական թվականներին մերձեցավ քաղաքական իսլամի կարևորագույն այսպես գործոնի ազգային փրկության կուսակցության հետ իսլամամետ, որը ներկայացնում էր քաղաքական իսլամը Նեժմեթին Էրբականի գլխավորությամբ, և սա Գյուլենը օգտագործեց իր համար կայանալու և որոշակիորեն ազգային փրկության կուսակցության այդ իսլամական ռեսուրսը նաև իր համար օգտագործելու, ինչը հետագայում հակադրության բերեց Էրբականի և Գյուլենի միջև, և Գյուլենը ուղղակի հրաժարվեց և դիմակայության մեջ հայտնվեց կրկին Էրբականի հետ, որը երկար ժամանակ շարունակվում էր անձնական և գաղափարական առումներով։ 70-ական թվականին արդեն համայնքի ձևավորման այսպես կարևոր փուլն էր։ Ստեղծվել էին հիմնական կառույցներ, 79 թվականին Գյուլենը հիմնադրեց իր Պարբերականը ՍԶՆՏ անունով, որը իր գաղափարների տարածման արդեն մեդիա հարթակը պետք է լիներ։ Հիմա 80-ական թվականներն էր չափազանց կարևոր գյուլենական համայնքից արդեն շարժման, գյուլենական շարժման վերածվելու առումով։ 80 թվականի հրազմական հեղաշրջումից հետո նպաստավոր իրավիճակ ստեղծվեց Թուրքիայում գյուլենական համայնքի զարգացման համար։ Սա կապված էր երկու հանգամանքի հետ։ Մեկը Թուրգուտ Օզալի վարչապետության շրջանն է, և Թուրգուտ Օզալի վարչապետության շրջանում Թուրքիայի սոցիալ-քաղաքական տնտեսական կյանքում ազատականացման քաղաքականությունը, և մյուս կողմից արդեն 80-ական թվականների կեսերին ի հայտ եկած թուրք իսլամական համադրույթի, թուրք իսլամական սինթեզի գաղափարը։ Սա ինչ էր ենթադրում, որ իսլամը ոչ թե քեմալական գաղափարախոսության կոշտ աշխարհի կազմման համատեքստում պետք է մերժվի, այլ թուրքական ազգայնականության հետ միասին կարևոր պետք է լինի նաև իսլամական կոմպոնենտը, որպես ինքնության մաս, հասարակության ամբողջականությունը պաշտպանելու։ Սա խոսում էր Գյուլենի այսպես օգտին, որովհետև լիբերալիզացիայի քաղաքականության, այն ազատականացման ֆոնին Գյուլենը ավելի ազատ, ավելի անկաշկանդ գործելու հնարավորություն ստացավ։ Այս շրջանում էր արդեն 80-ական թվականների, որ կարելի է ասել համայնքը գնաց ինստիտուցիոնալիզացիայի ճանապարով։ Արդեն 80-ական թվականներին ստեղծվում էին դպրոցներ, քոլեջներ, ստեղծվում էր մամուլ համայնքի կողմից, տարբեր հիմնադրամներ, կառույցներ, և սա լայն թափ հաղորդեց արդեն գյուլենական համայնքին։ Եվ համայնքը կարելի է ասել ինստիտուցիոնալիզացիայի ճանապարով աստիճանաբար վերածվեց կրոնական համայնքից կրթական, կրոնական
շարժման։ Իդեպ չափազանց կարևոր է գյուլենական շարժման համատեքստում կրթության գաղափարը, ընդհանրապես կրթությունը, և գյուլենը գտնում էր, որ մուսուլմանական հասարակության վերակերպման ճանապարհին ամենակարևոր գործոնը դա կրթությունն է, լուսավորյալ մուսուլմանը, և պետք է ստեղծել ոսկե սերունդ, և ոսկե սերնդի կրոնաբարոյական դաստիարակմամբ կրթությամբ կարելի է հասնել մուսուլմանական հասարակության վերակերպմանը, նրա բարեփոխմանը, որը արդի քաղաքակրթությունների մեջ նաև կունենա իր ուրույն կարևոր տեղը, և կրթության վրա կատարելով շեշտադրումը կարելի է ասել, որ իսլամական էներգիան գյուլենը ուղեց ոչ թե դեպի մսկիտներ, այլ ուղեց դեպի դպրոցներ, կրթություն, կրթության միջոցով հասնելու Թուրքիայում հասարակության վերափոխմանը, վերակերտմանը։ Աշխարհի 100-ից ավելի երկրներում գյուլենական շարժումը ստեղծել էր հարյուրավոր կրթական հաստատություններ, համալսարաններ, քոլեջներ, լիցեյներ, տարբեր կրթական հաստատություններ, որոնք բավական այսպես տարածված ցանց էին և տարբեր երկրներում, ոչ միայն Թուրքիայում, շարժման ռեսուրսի առումով չափազանց կարևոր դեր էր խաղում։ Կրթության հետ միասին նաև գյուլենը արդեն 80-ական թվականներին և նաև 90-ական թվականներին ակտիվ քայլեր արեց մեդիա ոլորտում իր հնարավորությունները մեծացնելու և ամենակարևորը բիզնես ոլորտում, որովհետև 80-ականների ազատականացման քաղաքականությունը նաև բիզնես դաշտում հնարավորություններ ստեղծեց, և գյուլենական շարժման հետևորդները, ներկայացուցիչները գյուլենի հորդորով ակտիվ սկսեցին ներգրավել բիզնես ոլորտում, և արդեն Թուրքիայում գլուխ էր բարձրացնում նոր բուրժուազիան կամ այսպես ասած անատոլիական վագրերը, որոնք գյուլենի համար նաև կարևոր ռեսուրս էին, կարևոր ռեսուրս էր իսլամական քաղաքական դաշտի ուժերի համար, և այս մոբիլիզացիան հսկայական ընթաց տվեց գյուլենի հետագա շարժման ընդլայնման առումով բիզնես տեսանկյունից։ Չափազանց կարևոր է գյուլենի, այսպես ասենք, գյուլենական շարժման համատեքստում երկու գործոն, մեկը դա ծառայության գաղափարն է, և մեկը նվիրատվության։ Ծառայություն ըստ գյուլենի նշանակում է ծառայություն համայնքին, համայնքի գաղափարներին, այսպես ալտրուիստական անձնազոհական սկզբունքներով, որը միաժամանակ նաև ծառայություն է Աստծուն, իսկ նվիրատվությունը դա, որ ցանկացած ներկայացուցիչ, ով կիսում է այս գաղափարները, ով կողմ է այդ կարևոր տրանսֆորմացիային, որ առաջարկում էր գյուլենը, նրա հետևորդները, նրա շարժման ներկայացուցիչները պետք է որոշակի տոկոսով իրենց եկամուտներից նվիրատվություն կատարեն շարժման գործունեության համար։ Սրանք չափազանց կարևոր են և բավական ճկուն գործիքակազմ էր, որպեսզի գյուլենական շարժումը միշտ կենսունակ լինի։ Եվ 80-ական թվականների կարելի ասել ոսկե դարն էր գյուլենական շարժման Թուրքիայում, այս իմ նշած գործոնների համատեքստում, չնայած անընդհատ կարծես քեմալական ռազմաբյուրոկրատական համակարգը անվստահությամբ էր վերաբերում գյուլենական շարժմանը, նրան դիտարկելով որպես իսլամական դաշտի սուբյեկտներից մեկը, որը միշտ կասկածամտություն և վտանգ կարող է ներկայացնել Թուրքիայի աշխարհիկ կարգերին և թուրքական պետության համար, բայց գյուլենը միշտ ճկուն էր նաև այս հարցում, որովհետև նա երկար ժամանակ միշտ ցույց էր տալիս իր պետականակենտրոն մոտեցումը և գտնում էր, որ պետությունը Թուրքիայում մուսուլմանական հասարակության պահպանման զարգացման համար չափազանց կարևոր է, պետությունը բացարձակ անհրաժեշտություն է սրա համար։ Իհարկե սա Թուրքիայի ներսում այսպես ասած լեգիտիմություն գտնելու հնարք էր նաև մի կողմից, որովհետև գյուլենը անընդհատ խուսափում էր արճակատման մտնել պետության հետ, արճակատման մտնել ռազմաբյուրոկրատական քեմալական համակարգի հետ, որը շատ վտանգավոր կլիներ, և այդ փորձառությունը գյուլենը ուներ նաև այլ օրինակներով, նաև իր օրինակով, երբ նույն 71 թվականի ռազմական հեղաշրջումից հետո գյուլենը ձերբակալվեց աշխարհի կարգերը տապալելու, աշխարհի կարգերին վտանգ հասցնելու մեղադրանքով։ Այսինքն սա չափազանց կարևոր էր, և նույնը գյուլենը 80 թվականի ռազմական հեղաշրջման հետ կապված պաշտպանող հայտարարությամբ հանդես եկավ, գտնելով, որ զինվորականության նման քաղաքականությունը երկիր անարխիայից հեռու պահելու այսպես նախաձեռնություն էր, և այլն, ինչը մեծ դժգոհություն առաջացրեց քաղաքական իսլամի հատվածում։
Պետք է նշել, որ այս մոտեցումը ունի օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառները, որովհետեւ այս կամ այն կերպ պետության գաղափարը, պետությունը Թուրքիայի քաղաքական մշակույթի, թուրքական քաղաքական մշակույթի կարևոր կոմպոնենտներից մեկն է։ Իսկ մյուս կողմից ուղղակի Գյուլենը կարող էր սա օգտագործել, որպեսզի իրեն հեռու պահի այդ համակարգի կողմից, պետության կողմից, քեմալական բյուրոկրատիայի կողմից, զինվորականության կողմից իր դեմ կոշտ միջոցներ կիրառելուց, որը կարելի ասել լավ աշխատեց եւ ի ցույց էր դնում Գյուլենի ճկունությունը։ 80 թվականի ռազմական հեղաշրջումից հետո իսլամական թաթերաբեմի կարևոր քաղաքական ուժերից մեկը, փաստորեն ազգային փրկության կուսակցությունը լուծարվեց, նրա առաջնորդ Էրբականը ձերբակալված էր եւ այդ դաշտը կարծես մնացել էր Գյուլենին, եւ Գյուլենը հատկապես թուրք-իսլամական սինթեզի այդ համադրույթի կոնցեպցիայի շրջանակում բավական լավ կարողացավ օգտվել, նաեւ վարչապետ Օզալի հետ իր մերձավոր լինելու հանգամանքի շնորհիվ։ Եվ այս համատեքստում արդեն հաջորդ փուլը, եթե ընդհանրական դիտարկենք, սկսվում է 90-ական թվականներից։ Մի կողմից ինստիտուցիոնալիզացիայի, Թուրքիայում ինստիտուցիոնալիզացիայի ամրապնդում, դիրքերի ամրապնդում, եւ մյուս կողմից արդեն վերազգայնացում։ Շարժումը արդեն դուրս եկավ արտաքին միջավայր, հատկապես խորհրդային միության փլուզումից հետո, տարածվելով Բալկաներում, Կենտրոնական Ասիայում եւ այլ երկրներում։ Սա գյուլենական շարժման ռեսուրսի համար չափազանց մեծ հնարավորություններ ապահովեց եւ արդեն քաղաքական, սոցիալ-քաղաքական գործընթացներում Գյուլենը վերածվեց չափազանց կարևոր գործոնի, որը սկսեց նաեւ անուղղակիորեն ազդեցություն ունենալ քաղաքական գործընթացների վրա։ Գյուլենական շարժման համար չափազանց կարևոր էր 90-ականների կեսերից սկսված տեղի ունենալի գործընթացները, հատկապես 97 թվականի փետրվարյան Թավշյա հեղաշրջումը, երբ Իսլամամետ բարոյություն կուսակցությունը փակվեց, լուծարվեց, եւ այս առումով կրկին Գյուլենի համար կարծես լայն դաշտեր բացվում, բայց միևնույն կողմից հեղաշրջումը իր հետ բերեց նաեւ հենց Գյուլենի նկատմամբ հետապնդումների մի փուլ, երբ զինվորականությունը մտահոգված լինելով արդեն հասարակական քաղաքական կյանքում իսլամական գործոնի ակտիվացմամբ, ստեղծել էր ոչ ֆորմալ նաև մեխանիզմներ, որպեսզի նրանց այսպես վերահսկելիության կամ նրանց չեզոք հասնելու քաղաքականություն վարիչ։ Նաև Գյուլենը հանդես եկավ, որքան էլ զարմանալի էր իսլամական այդ ակտորների համար, Գյուլենի աջակցությունը 97 թվականի Թավշյա հեղաշրջմանը նրա նախաձեռնողներին, բայց դա չփոխատուցվեց եւ սկսվեց Գյուլենի նկատմամբ նաեւ հետապնդումների մի շարք, ինչը կապված էր հատկապես 99 թվականին հեռուստաընկերություններից մեկով անակնկալ հայտնված մի տեսաուղերձ Գյուլենի կողմից, որը կոչ էր անում իր համախոհներին ներթափանցել համակարգյանոթների մեջ, զարգանալ, ուժ ձեռք բերել եւ սպասել հարմար պահի։ Սա մեկնաբանվեց որպես պետության մեջ թափանցելու հորդոր կոչ եւ հետաքննություն սկսվեց Գյուլենի նկատմամբ, բայց արդեն Գյուլենը մեկնել էր Միացյալ Նահանգներ։ Մեկնել էր Միացյալ Նահանգներ եւ անակնկալ կերպով արդեն Նեժմեթին Էրբականի համախոհները, Ֆազիլետ կուսակցության ներկայացուցիչները, որը Ռեֆա Իսլամամետ կուսակցության իրավահաջորդն էր, անակնկալ աջակցություն հայտնեցին Գյուլենին։ Եթե մենք հաշվենք առնում Գյուլենի եւ Էրբականի միջև երկար ժամանակ դիմակայությունը, ապա այս պարագայում անակնկալ կերպով Գյուլենի նկատմամբ աջակցություն հայտնվեց։ Որն էր այս աջակցության իմաստը, երբ երկու կարելի ասել հակառակորդներ իսլամական թատերաբեմի հայտնվում էին կարծես մի ընդհանուր դաշտում։ Սա բնականաբար այն սպառնալիքն էր, այն մարտահրավերը, որը ուղղված էր արդեն թե Գյուլենի դեմ, թե նաև իսլամական մյուս ակտորների, այսինքն զինվորականությունը եւ զինվորականության քաղաքականությունը։ Այս առումով չափազանց կարևոր էր 2002 թվականին Թուրքիայում արդարություն եւ զարգացում կուսակցության իշխանության գալը Էրդողանի գլխավորությամբ, եւ սա հիմք դրեց արդեն Գյուլենական շարժման եւ արդարություն եւ զարգացում կուսակցության միջև դաշինքին։ Իսկ ո՞րն էր այդ դաշինքի հիմքը, ինչի վրա կառուցվեց այդ դաշինքը առաջինը, դա բնականաբար սպառնալիքներ ուղված երկու ուժերին, զինվորականության կողմից, եւ մյուսը իրենց կենսունակությունը ապահովելու համար ռեսուրսները մոբիլիզացնելու, համատեղելու հրամայականը։
Եվ սա, ինչպես 80-ական թվականների օզալի վարչապետության շրջանում լիբերալիզացիայի քաղաքականությունը, որը մեծ հնարավորություններ տվեց Գյուլենին, Գյուլենական շարժմանը, արդեն ԱԶԿ-ի իշխանության շրջանը եւս հսկայական ռեսուրսներ տվեց Գյուլենին, ազդեցության մեծացման եւ այլը, եւ արդեն այս շրջանում էր, որ Գյուլենական շարժումը սկսեց ներթափանցել պետական համակարգ, անվտանգության մարմիններ եւ ռազմական համակարգ։ Այս առումով չափազանց կարեւոր է դիտարկել պասիվ հեղափոխության գաղափարը։ Պասիվ հեղափոխության, որը ենթադրում էր, որ սոցիալ-քաղաքական համակարգերը ոչ թե պետք է արագ բռնի տապալվեն ապստամբության միջոցով, այլ դանդաղ, այսպես շարունակական էվոլյուցիոն ճանապարհով, եւ կարելի ասել այս համատեքստում պասիվ հեղափոխության դերերի վերաբաշխում կար Գյուլենական շարժման եւ արդարություն եւ զարգացում կուսակցության միջեւ։ Գյուլենական շարժումը կարելի ասել իրականացնում էր հասարակական հաղթարշավը, սոցիալական հաղթարշավը, իսկ արդարություն եւ զարգացումը գործում էր քաղաքական թատերաբեմում իրականացնելով քաղաքական հաղթարշավ։ Կարծես պասիվ հեղափոխության այս տրամաբանության ներքո, որը ուղղված էր հասարակական, քաղաքական կարգերի վերափոխման, արժեքային վերափոխմանը, իր արդյունքը երկար ժամանակ տալիս էր։ Բայց եկավ արդեն մի պահ, երբ այս դաշինքը սկսեց ցնցվել, փլուզման նշաններ ցույց տալ։ Եթե մենք դիտարկենք ԱԶԿ-ի իշխանության շրջանում Էրդողան-Գյուլեն հարաբերությունները կամ նրանց դաշինքը, ապա կարելի է մի քանի փուլ առանձնացնել 2010-ից հետո։ Դա 2010-ից սկսած մինչև 13 թվականը ցնցումներն էր դաշինքի ներսում, ոչ ակնհայտ այսպես դիմակայությունը, ոչ կամ լատենտային դիմակայությունը, 2013 թվականից արդեն սկսեց կոչ դիմակայությունը, բախումը այդ երկու, այսպես արդեն ասած, ուժերի, եւ 2016 թվականից պայմանական ասած պատերազմը, ինչը դրսեւորվեց 2016 թվականի հուլիսի 15-ի ռազմական հեղաշրջման փորձով։ Բնականաբար Գյուլենական շարժումը այս տարիների ընթացքում իսլամական կապիտալը արդեն օգտագործելով ձեռքեր բերել սոցիալական մեծ բազա, սոցիալական կապիտալ, իսկ այդ սոցիալական կապիտալի մեդիայից սկսած մինչև բիզնես, կենսունակությունը ապահովելու համար արդեն շարժումը պետք է քաղաքական հայտ ներկայացներ։ Եվ ինչպես 90-ականների սկզբներին հայտնի լրագրողներից մեկն էր ասում, որ կգա ժամանակը, երբ Գյուլենական շարժում ուժեղանալով կներկայացնի քաղաքական հայտ։ Այն ինչը և եղավ։ Եվ դաշինքի քանդվելու պատճառներից մեկը դա էր, որ արդեն հիմնական սպառնալիքը մարտահրավերը չկար։ Զինվորականությունը որպես սպառնալիք չեզոքացված էր, որը դաշինքի հիմքն էր, հետ էր ուղարկված քաղաքական դատերաբեմից, լծակները չեզոքացված էին, եւ մյուս կողմից արդեն Գյուլենը այստեղ արդեն քաղաքական հայտեր ներկայացնում, ուներ քաղաքական ամբիցիաներ եւ փորձում էր իշխանությունը կիսել Էրդողանի հետ, որին բնականաբար Էրդողանը համաձայն չէր լինի։ Եվ 2010 թվականից սկսեցին տարբեր գործընթացներ, երբ Գյուլենական շարժումը սկսեց նախնական առումով ճնշումներ կիրառել Էրդողանի նկատմամբ, որպեսզի Էրդողանից ստանա որոշակի հնարավորություններ լծակնել եւ, այսպես ասենք, քաղաքական իշխանությունը կիսելու հնարավորություն ունենա, բայց Էրդողանը անդրդվել էր եւ հասկանում էր, որ իր այս կապիտալով, իր այս ռեսուրսով Գյուլենական շարժումը կարող է սպառնալիք ներկայացնել նաեւ իրեն, իր իշխանությունը, ուստի պետք է չեզոքացնել արդեն Գյուլենական շարժման դիրքերը եւ նրա հնարավորությունները երկրի ներսում։ 2012 թվականին տեղի ունեցավ մի միջադեպ, երբ դատախազությունը հարցաքննության էր կանչում Թուրքիայի ազգային հետախուզական կազմակերպության տնօրենին, որը Էրդողանի մերձավորներից էր, Քրդստանի բանվորական կուսակցության հետ գաղտնի բանակցությունների հետ կապված։ Սա դիտարկվեց որպես առաջին դավադրություն Էրդողանի դեմ, որը հնարավոր եղավ կանխել, բայց հետագայում արդեն շղթայական Գյուլենականների կողմից սկսեցին գործի դրվել տարբեր մեխանիզմներ Էրդողանի դեմ, ինչպես օրինակ 2013 թվականին մեծ կաշառք գործը, երբ ձերբակալվեցին Էրդողանի մի շարք մտերիմներ, գործող նախարարների որդիներ, եւ որում ներգրաված էր նաեւ Էրդողանի որդին, կոռուպցիոն սկանդալների
փողերի լվացման հետ կապված։ Հաջորդ հարվածը եկավ գյուլենականների կողմից 2014 թվականին Ադանայում բեռնատարների ժանդարմերիա եւ ոստիկանության կողմից բեռնատարների կանգնեսման եւ խուզարկության հետ կապված, որը պարզվեց պատկանում էր ազգային հետախուզական կազմակերպությանը եւ որոնք մեկնում էին Սիրիա։ Եվ բացահայտվեց, որ զենք էր փոխադրվում Սիրիա, տեղի Սիրիական ազատ բանակի զինյալներին օգնելու։ Սա եւս գյուլենականների կողմից Էրդողանի դեմ, այսպես ասած, գործերից մեկն էր, հարվածներից մեկն էր, եւ արդեն Թուրքիայի ներսում իշխանությունները քայլեր իրականացրեցին ամենքերբ հարվածելու գյուլենականներին, նրանց դիրքերը չեզոքացնելու։ 2014 թվականին ազգային անվտանգության խորհուրդը գյուլենական շարժումը համայնքը դիտարկեց որպես սպառնալիք, իսկ 2015 արդեն թվականին այն որակվեց որպես ահաբեկչական կառույց և տեղ գտավ Թուրքիայի ազգային անվտանգության ռազմավարության փաստաթղթում։ Կարևոր գործընթացը, որ տեղի ունեցավ, դա 2016 թվականի հուլիսի 15-ի ռազմական հեղաշրջման փորձն էր, միանգամից լակուղվեց Գյուլենի դեմ, գյուլենականների դեմ, որ սա տարիների ընթացքում 90-ականներից անվտանգության համակարգ եւ հատկապես արդեն բանակ ներթափանցած գյուլենականների վրեժխնդրությունն էր եւ Էրդողանի իշխանությունը տապալելու փորձն էր, եւ իրոք 90-ական թվականներից հատկապես գյուլենականները բավական ակտիվ կարողացել էին թափանցել ոչ միայն պետական համակարգ, այլ հատկապես անվտանգության ոլորտ, անվտանգության մարմիններ, իսկ 2000-ական թվականներին, երբ որ կար Էրդողանի եւ Գյուլենի միջև դաշին կնդեմ ռազմաբյուրոկրատական էլիտայի եւ ընդդեմ զինվորականության, գյուլենականները նաեւ կարողացել էին թափանցել զինված ուժեր, բանակի տարբեր կառույցներ եւ այս տարիների ընթացքում նույնիսկ ունենալով առաջխաղացումներ հասնել կարեւոր պաշտոնների։ Վերջին տարիների գործընթացների առումով կարող ենք ասել, որ էական հարված հասցվեց գյուլենական շարժմանը Թուրքիայում։ Իշխանությունները վերացրեցին, չեզոքացրեցին այն կարևոր ինստիտուցիոնալ բազան, որ Թուրքիայում կար։ Սա չափազանց մեծ հարված էր գյուլենական շարժման հետագա կենսունակության առումով։ Եվ նաև արտաքին աշխարհում Էրդողանը բավական ակտիվ քայլեր իրականացնում, որպեսզի տարբեր երկրներում գյուլենական ենթակառուցվածքները, հատկապես դպրոցները, տարբեր հաստատությունները եւս փակվեն, եւ օրինակ Ադրբեջանում, Վրաստանում, կենտրոնական ասիական մի շարք երկրներում, եվրոպական երկրներում, աֆրիկյան երկրներում էական հարված հասցվեց գյուլենական շարժմանը, եւ պետք է հաշվի առնել մի բան՝ գյուլենական շարժման կենսունակության առումով։ Այո, գյուլենը չափազանց որպես խարիզմատիկ կերպար, խարիզմատիկ առաջնորդ, այսպես պահպանողն է, որպես շարժման գլուխ, բայց անորոշ է Գյուլենից հետո ինչպիսին կլինի շարժումը, եւ բնականաբար շարժումը արդեն չի կարող այսպես միասնական լինել, չնայած արդեն կան շարժման ներսում տարբեր խմորումներ, ինչպես տարբեր շարժումների հետ է եղել, ինչպես Սայիդ Նուրսիից հետո եղավ, երբ այսպես ասենք տարբեր մեկ տասնյակ ճյուղավորումներ ունեցան Նուրսի հետևորդները, որոնք տարբեր համայնքներ հիմնադրեցին, նույնը սպասում են նաև Գյուլենին, բայց արդեն գյուլենական դերակատարությունը, գյուլենական ազդեցությունը Թուրքիայի ներսում կարելի ասել հիմնականում չեզոքացված է։